Երկու շարունակ ադրբեջանական զինուժը թիրախավորել է նաև Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքներն ու բնակելի թաղամասերը։ Հրթիռակոծության հետևանքով մայրաքաղաքի տարբեր հատվածներում տարբեր աստիճանի ավերածություններ են գրանցվել։ Ազատամարտիկների փողոցն է, Ալկերտ է հրթիռ պարզ չէ դեռ։ Պայթել է ճամփեզրին, շուրջ 100 մետր շարավողով բեկորներից ու պայթյունի ալիքից վնասվել են հարակից խանութներն ու բնակելի շենքերը։ Սա արդեն Կամոյի փողոցն է։ Հրթիռներից մեկը պայթել է բարձր տեխնոլոգիաների զարգացման կենտրոնի հարևանությամբ։ Բեկորներից ծվատվել է շենքը, այստեղ նաև խաղաղ բնակիչ է զոհվել։ Թումանյան 65 հասցեում գտնվող բնակելի շենքը նույնպես բավականին տուժել է։ Հրթիռը դիմացի առանձնատանն է հարվածել, բեկորների շենքի պատուհաններն են ջարդվել, բակում կայանած մեքենաների մի մասը կարելի է ասել ջարդոնի է վերածվել։ Արկը դիպչելա, շենքի էս մասի վրա, դրանից էլ ուդարը, վալնան վերտվալա, մեր պատուհանների կտրատալա, հնենդիլ հատանը կենը մնքլի։ Միչե մի հարցի լուծում ունի, գոնե մի խանութինի պես լայն ցելոֆաներան կլյունկության առնենք, պիրինք փակենք, ուրիշ հնարավորություն չկա հիմա։ Ներկա իրավիճակում ոչ մի հնարավորություն չկա։ Մխիթար Գոշ 10 բազմաբնակարան շենքը նույնպես հրթիռակոծվել է։ Հարվածի պահին այս բնակարանում բարեբախտաբար մարդ չկար, իջել էին նկուղ։ Շքամուտքի մոտ խաղաղ բնակիչներ կային, բարեբախտաբար լուրջ վնասվածքներ չստացան, բայց ահա շենքն ամբողջությամբ վնասվել է, իսկ բակում կայանած մեքենաները հրթիռի բեկորներից ծվատվել են։ Էլեկտրամատակարարումից ու գազամատակարարումից զրկված բնակիչներն արդեն մի քանի օր է բակում են ճաշ պատրաստում։ Ստեփանակերտի բնակչությունն անորոշության հուսահատության մեջ է։ Մարդիկ հայրենիքից դուրս իրենց չեն պատկերացնում, բայց և ընդգծում են, այսքանից հետո անհնար է հույս դնել Ադրբեջանի երաշխավորության վրա։